Որքան ողորմելի է մարդկային դաժանությունը եւ մարդկային դաժանությունը հիմնականում բորբոքվում է նախանձից երբ որ մանավանդ այս կրապաշները որոնք ատում են իսկական քրիստոնյաներին եւ տեսնում են որ Աստված սուրբ է նրանց վկայությամբ նրանք անում են իրենց վերջին ճիգերը ոչնչացնելու պարզապես այսպիսի մարդկանց տեսողությունից եւ մտքից Եվ որպեսի ճշմարտությունը թաղվի, բայց դա նրանց չի հաջողվում։ Ահա մենք խոսում ենք Սրբուհի Ագնեսի մասին։ Ագնես հունարեն Հագնե բառից է, որը նշանակում է մաքուր։ Նա 13 տարեկան հռոմեացի ազնվականի դուստր էր։ Եվ ահա քրիստոնյա է եւ շուտով կառավարիչը Սեմֆրոնիոսի իմանում է այդ մասին եւ հրամայում է նրան բերել իր արչեպ։ Եվ պաստորը նա ստիպում է գույսին հրաժարվել իր հավատքից եւ գույսը մնում է անդրդվելի, որից հետո Սեմֆրոնիոսը տեսնելով նրա հրաշափառ գեղեցկությունը պարզապես սպառնում է նրան անպատվել, այսինքն թե հրամայում է նրան մերկացնել եւ Հռոմի փողոցներով կապ կպված մերկ մանտալ, ապա հավաքում է տղամարդկանց, որպիսի հրապարակում նրան խմբովին բռնաբարության ենթարկեն։ Երբ որ հանում են Սուրբ Ագնեսի հագուստները, անմիջապես խիտ ամպը ծածկում է նրա մարմինը եւ սարսափած ամբոխը ականատես է փաստորեն լինում, որ այս փոքրիկ աղջիկը կատարում է մեծ երկնային հրաշներ եւ հիմա արդեն այս Սեմֆրոնիոսը հրամայում է խմբակային այդ բռնաբարությունը եւ իհարկե առաջին պլանում կանգնած էր իր որդին եւ երբ հարցակվում են գույսի վրա հանկարծ բոլորը կարծես թե սրի հարվածներով ստանում են վերքեր իրենց դեմքերին եւ արյան մեջ կուրանում են բոլորը ճիչ սարսափ իրարանցում են գնում ամբողջի մեջ եւ այս կառավարչի Սեմֆրոնիոսի որդին ընկնում է մահացած եւ հա բոլորը խոճապի մեջ մատնված ճչում են, փոխվում են, իսկ գույսը ահա մոտենում է մահացած տղային, կռանում է նրա վրա, իր ձեռքը դնում է տղայի ճակատին եւ մահացած տղան հարություն է առնում նորից, բայց ինչ ամոթ կամ խխշմտանք կռապաշ դևերին, սրան մարմնացալ դևեր են եւ Սիմֆերոնիսը մտածում է արդյոք ովքեր են այս աստվածամարդիկ, այս քրիստոնյաները, որ մեռելներին հարություն են տալիս կամ այնպես են անում, որ մարդիկ մեռնեն, եւ ավելի մեծ ատելությամբ եւ վրեժով լցված հրամայում է գույսի շուրջը կրակ վառել, փայտեր դնել եւ կրակ վառել։ Եվ այ երբ որ վառում են կրակը, կրակը փոխանակ վառելու գույսին, բոցը շրջվում է եւ դառնում դեպի կրապաշտ ամբոխը եւ վառում է նրանց։ Խոճապի մատնված բոլորը եւ դահիճների հրամանատարը արչեւ է գալիս եւ սրատում է գույսին։ Ապա Սրբուհի Ագնեսի մասունքը թաղում են Հռոմից ոչ հեռու մի գյուղում, որը կոչվում է Վիա Նոմենտանա։ Հետագայում պապերը նրա դամբարանի վրա կառուցում են կատակոմբ եկեղեցի։ Հայտնի է, որ Կոստանդիոնոս առաջին կայսեր դուստրը Սրբի Կոնստանսը տարապելիս է լինում բորոտությամբ եւ ահա նա կատարում է այս ուխտագնացությունը Սրբուհի Ագնեսի գերեզման եւ լինելով նրա մասունքների կողքին նա բուժվում է ոչ միայն այս Սրբուհի Կոնստանսը, այլև հազարավոր մարդիկ, քրիստոնյաներ միշտ ուխտագնացություն են գնացել, ուխտագնացության են գնացել Սրբուհի Ագնեսի գերեզմանին հազարավոր տարիներ եւ գտել են իրենց բուժումը եւ մխիթարությունը։ Հնից կա այս սովորությունը, երբ որ երկու գառ օրնում են Սրբու գերեզմանի վրա եւ ապա այդ գառների գեղմից պատրաստում են, հյուսում են պապի պոնտիֆիկալ պատմուճանը, այսպեսով Սրբուհի Ագնեսը այս գառան
պես խոնար սրբուհի երիտասարդ դեռատի աղջիկը տվեց մեզ ապացույցը Հիսուս Քրիստոսի մեծ աջակցության եւ ներկայության բոլոր նրանց, ովքեր որ վկայում են իր մասին եւ պահում են իրենց սրբությունը, մանավանդ պահում են իրենց սուրբ հավատքը։ Հիմա ներողություն, ես մի հարց ունեմ այս մոդեռն խելագարներին տալու։ Այդ որ ասում եք էքյումենիկ շարժում, նախ էքյումենիկ դա տիեզերական բառն է, հունարեն որ նշանակում է տիեզերական։ Տիեզերական ժողովները հնում ասում էին էքյումենիկ, բայց դա վերաբերվում էր առաքելական եկեղեցիներին։ Միայն առաքելական եկեղեցիները մեկ միապետությամբ գլուխ Սուրբ Պետրոս եւ Հռոմ, նրանք էին հավաքվում եպիսկոպոսները եւ սինոդով եւ հարցեր քննարկում։ Հանկարծ այս էքյումենիկ շարժումը դարձավ նաեւ ընդգրկում է նաեւ պաստորեն բողոքականներին, որոնք կանչված չեն, Լյութերը կանչված չի եղել որպես առաքյալ, նա հերցվածող է եւ դարեր ի վեր 2000 տարի այդ մասին ասվել է, նրանք անեցքի տակ են, հատուկ ուրեմն տեզերական ժողովներ են եղել, բայց ուրեմն ինչու սրբուհի Ագնեսի նման սկզնական այս սրբերը մարտիրոսվեցին, մանավանդ հետո, երբ որ էքյումենիկ շարժումը վերածվեց համաշխարային մեկ կրոնի, իր մեջ սինթեզելով, իր մեջ ամփոփելով բոլոր կրոնները, դե թող Սրբուհի Ագնեսը իր հարգանքը տար նրանց Վեներային ու Աֆրոդիտեին ու Զևսին, ամուսնանար, ինչ էր այդ մարդու անունը, Սեմֆրոնիոսի որդու հետ եւ հանգիստ ապրեր, ասեր ես քրիստոնյա եմ։ Այդպես չի լինում, սիրելիներս, այդպես չի լինում, երբ որ քո կինը, գույս կինը ամուսնանում ես, երեխաներ ունենում, հետո սկսում ենա վաճառել իր մարմինը սրան նրան, փողոցում պարկած մեջ, ոտքերը չռած։ Նույն բանն է այս եկեղեցին իր էքյումենիկ շարժումով, պաստորին այս շնացող կինն է եւ Քրիստոս շնացող կին չունի։ Կարդացեք երկերքոցը, այդ աղավնու կերպարը, սիրեցյալի կերպարը Քրիստոսն են եւ եկեղեցին է, եւ նա աղավնի է, մաքուր, մաքրամաքուր, առանց մի գրամ խառնուրդի օտար կրոնների հետ։ Մենք այժմ հատկապես պետք է անընդհատ կարդանք սկզբնական այս մարտիրոսներին։ Գիտեք ինչ, երբ որ ես պատրաստում էի, կարդում էի այս Սուրբ Ագնեսի մասին եւ լսում էի Ագնես Բետե Վիրջինիա Ամբրոզյան հիմնը, ես հեկեկալով լաց եղա։ Նա նորից դիպավ իմ սրտին, այդ փոքրիկ աղջիկը, այդ գեղեցիկ աղջիկը, որին միան նայում էին եւ փոխանակը հարտային ասուն, այդպիսի գեղեցկության համար նրա խրտյաշ մազերը, նրա անմեղությունը, բայց նրանց մեզ առաջացավ միայն տրփանքը եւ սպանելու մարմաջ ու սպանելու գիրք ու դաժանության ինչ աստիճան։ Եվ գիտեք ինչ, հիմա այդ նույն դաժանությունը կա մեր հասարակության մեջ, երբ որ պապ կոչեցյալը մկրտություն է ստանում վուդու վհուկներից, երբ որ Լյութերին արդեն դրել է Բերգոլյոն, այս Սուտ Ֆրանցիսկա, որպեսզի սրբացնեն, սրբադասանեն, սրբադասություն կատարեն այս բողոքականին, որը ամբողջ եկեղեցին պաստորեն պաղծեց, եւ ամբողջ առաքելական անեծքը այսպիսիների վրա է, դարեր ի վեր նրանք կոչվել են արիոսականներ, մանիքեականներ, հետո պաստորեն սկսեցին այդ հազար մեկ տեսակ շարժումներ կային միջև բողոքականությունը Եվրոպայում, եւ ի վերջո մարդիկ, որքան մոտեցանք աշխարհի վերջին, այնքան մարդիկ ուրացան իրենց հավատքը, ինչպես Հիսուսը ասեց, բայց եթե ես երկրորդ անգամ գամ, արդյոք կգտնեմ հավատք։ Այո, Տեր, կգտնես, ես այստեղ եմ, վերցրու իմ կյանքը, եթե պետք է քեզ։ Եվ ինձ նման շատ շատերը կան, Սրբուհի Ագնես, աղոթիր մեզ համար, որպեսզի ունենանք քո մեծ համարձակությունը, քո մեծ սրբությունը, եւ որպեսզի Տերը վստահի մեզ, եվ սիրի մեզ այնպես, ինչպես քեզ էր սիրում։